Vitamin Production-ը ներկայացնում է Պահածոներ Անտարի շատ համեղը Կերամա Կասը միշտ տարբերվող Թեյդը զգաջերմությունը Քեզ հասանելի, դու հասանելի։ Աշրեյ եկե մեր մայլը, արդեն յարիս էլ կանյայլը։ Աշուղեյ եկե մեր մայլը, արդեն յարիս էլ կանյայլը։ Հարցունները Squad Dance Studio Գեղարվեստական ղեկավար Արման Խաչատյան եւ իհարկե մեր շատ սիրելի Հովիկ Արշակյան Կրկին Վիվալդի հոլից ես ձեզ ասում եմ բարի գալուստ ամենաաստղային ամենադիտարժան ամենասիրված ակումբ Բարի գալուստ Ռեալ Մադրիդ ֆուտբոլային ակումբ Բարի երեկո բարի գալուստ Մոսկվա Մեր երաժիշտները կրկին փայլում են իրենց տաղանդով բարձր ծափարեն Վիվալդի բենդի բոլոր ներկայացուցիչներին։ Ու անսկսենք առաջ։ Իսկ այժմ բեմը արդյոք տրամադրում ենք նրանց, ում փոքր ժամանակ տնեցիները ճաշը հատուկ շատ էին լցնում, որ չուտեին վերջում լցնեին գլխներին։ 11 վայրկյան առաջ Էջն է բեմը արտակում, գնացինք։ Ոչ եք, ծապեով։ Մենք ներկայացնում ենք 11 վայրկյան իրավիճակները, իրենց ինչ են ներկայացնում։ Ասա ի՞նչ են ներկայացնում։ Ներկայացնում ենք իրավիճակ, որից հետո ցույց ենք տալիս, թե ինչ է եղել այդ իրավիճակից 11 վայրկյան առաջ։ Եվ միանգամից առաջին 11 վայրկյանը երկու լավ հավեսով
Ջիգարով ընկերները։ Երկու լավ ընկերները։ Արա բա, արի լստեալ վրա։ Հա։ Արա վերջը։ Հա։ Արա անենց մեջքս ճանգրեց հորս։ Այ։ Թուլ են արա։ Ինչ էս խոսում։ Արա հա, արա բայց անենց ունի էլի լասկավի բաները ունի էլի։ Անես յուր մենակ բռի, հա։ Արա ես ժոգումա որ ցավծրելա գալիս է գրգումա բան ես է խունջիկ լամիշ եմ արա ի՞նչ ես խոսում արա վերջնա պենը նայ ոնց է ճանգը օր օրուսի չար արա վախելա արլան դակելա ուզես դեկուզես արա հա ես էլ կցանկանայի այդ հաճուկից վայելած ապեր դե այդ հաճուկի համար քեզի մինիմի 50000 պետք է էլի 50000 հա դե ապա 50000 50000 սաղ ընդ։ Դու 50000-ը բեր, ես ուժը տեղը բանը սաղ։ Սաղ, օրը, օրը մի հատ է նայում։ Օրը սիքո, օրը ցտս։ Օրը կարո բաճլոտ վարթան։ Այ, օրը սիքո ազը։ Արա բաժը հեռանքի։ Լավ, ես այդամ փոքի դիվիժն ինտերնում գամ։ Դե դու գնա ես մի քիչ նայեմ անձի զմը։ Դավայ ասես, դավայ։ Այս իրավիճակից 11 վայրկյան առաջ։ Սեմբո։ Սիա, բանը սերնեմ կյանքիդ։ Ինչ կապտեմ քեզ։ Նորմալ ախպեր, նորմալ, արա հորսարը վերեք մի հատ կատու եմ առը 50000-ով, նայ մեջքս ինչ է։ Արա հորսարը վերեք։ Ժորժան, հաջորդ 11 վարկանը պատկերացրեք տանը, տանը։ Արա հորսարի վանջատի ես վախում եմ արա արա։ Հա լավ թե կյանքս։ Վանջատես տելևիզոր արա վախում եմ հորսը որը ես չերես։ Արտակ լավ էլի մեզ տղա ես ի՞նչ են շանկում։ Չեմ կարողանալ մորը վախում եմ հորսարի վրա չերը քշերվա 1000-ին դրել ես ես ի՞նչ եք նայում։ Դա վերջացրու մի գորա էլի ես քիչ եմ։ Դա տան լույսերը անջատել ես նոր հա նայեն կարա չէ ախ։ Արա չէ վախում եմ հորսարի վախում եմ արա ասեք ճշտով չեմ ուզում նայեմ վախում եմ։ Սուսան սուսան վախում եմ չես հասկանում ասեմ վախում եմ վախ կա մեջս չեմ կարող ասես բան նայեմ։ Չէ արա հորսարի վեսի շատ վախնալ չեմ կարող արա կնի կարա։ Բայց ես մասը այ սուսու հանջատի հանջատես տելևիզորը։ Դե լավ էլի։ Հանջատի ասում եմ։ Արտակ լավ էլի։ Չէ բա մեկ նարա ձերս կսեմ գլուխս արա հանջատեր ասում եմ։ Մարտհասմա հանջատի է։ Հա ռուբոն եկա։ Ահա։ Այս իրավիճակից 11 վայրկյան առաջ։ Կյանքս։ Մամայիս ծնունդի վիդեոն եմ դնում նայեք։ Արա հորսը հանջատես վախնա։ Ապրես, այս էլ բարեմ դիվանի բենդին սիրելի։ Դիվանի բենդի շնորհակալություն, մի հատ եք փոցերը արա, պիտի ան բան ասեմ։ Մի հատ փոցի։ Ապրես, այս փոցերը մեզ ապահովում է Վագե ստուդիոն, ես էլ պես։ Այո։ Ծափերը ստեղ։ Շնորհակալություն։ Շատ արա։ Պատկերացրեք տղան, տղան եկել է աղջիկ ուզելու։ Տղա ջան, ոնց տենում եմ ապահովված տղա ես, ապահովված ես, կարաս աղջիկս տանես մի անգամից, գնա։ Գնա, ոնց ծանը, հենց այս օրը փսակը։ Լավ էլի, որ ապահովված տղա է անում։ Այդ երեք մեկիս օր երկու փսակվին մի անգամ թող տեսնենք ով է, ինչ պատ։ Այ ախպեր, մենք խի պիտի տեսնենք ով է, նա մեր աղջիկը կտենա, էլի ապահովված։ Էլի թող անում, կան, բայց մի քիչ հաստատ։ Հա, հաստատ, բալես գնա ես թողում եմ ցավը տանեմ, ապահովված մարդ է։ Ցավը տանեմ, ասես որ լաց եմ ու։ Անում ի զրայլ ախորպես։ Դու ամեն ինչը գարաժը ծախին լաց երեխուն տվին դիալտի ժամին չի մար լացում ես դու լարա։ Ես դու սերիալից ես դու արա։ Պապս դու ոնի քիչ շփվես բան հայեր դնա։ Ամեն բան չկա շփվելի մամար ամենակարևորը հենց դեմի շոգելեմ դաժե արի պաչեմ քեզի։ Հեսա ջան խաղացան։ Մերեմ փոքր։ Կարող ես ընդաս արնես։ Դու ես գնի դիլիքը։ Հաստակ եմ անում։ Պետք է չի գորշում։ Հեսա 20 տարի է այդ ասում։ Լավ ինեղ վի աղջի։ Ինեղ վի հորս արել ես դեմի շոգը սիրում եմ։ Ես տանեմ ես ես իրեն ինչ ասեմ։ Դար խաղացան։ Եթե ապահովված ես արդեն པարզա ոնց որ թող տանի մա երեխուն նորմալ։ Ես ձեր աղջկան տարա սիրելու։ Հա աղջկա։ Հաստա։ Ցավը տանեմ ես։ Գրացեք, ցավը տանեմ։ Հավեսի չնգար։ Դեքեմ, դեքեմ։ Այս իրավիճակից 11 վայրկյան առաջ։ Ահա։ Հələ թողա, թողա կտենանք։
Սա գալիս է ատանեմ լավ։ Շուտվանցեք ծանոթ։ Դե պապա, ես միամիս է էլի։ Դուրը բացի ասա թողա։ Բացի, բացի բալես, բացի թողաս, երբ մեծացա։ Շատ չխոսաս դու։ Բացես։ Հա, բարև տղա ջան, բարև։ Սասուն։ Հա, ուրախ եմ։ Հա, ես ձեր աղջկան հավանել եմ, եկել եմ ասեմ, որ ուզում եմ իր հետ ամուսնանամ։ Հա, հա, գիտեմ, տեղակ եմ աղբեր ջան, տեղակ եմ։ Բա Հայաթը կայնելու տեղ կար, որտեղ է կայնար ավտոյով։ Չէ, կարմիր գծեր եմ կանգնել, հանգիստ եղեք։ Կարմիր գծեր։ Չէ, ապահովված տղա է, ցավը կան հանգիստ։ Շնորհակալություն, շնորհակալություն, անչափ շնորհակալ ենք կարմիր գծերը թվեր սարքելու համար։ Պատկերացեք հայրը եւ դուստուրը։ Խփելա։ Զհարեմար։ Ես քեզ չասեցի։ Ես քեզ քանի անգամ եմ ասել։ Խփելա։ Լավ արե։ Այ մեծին չլսողը ոտը քարը հննել է վրա։ Հասկանում ես։ Հասկացա, չհասցրեցի թարդեմ խփել։ Ահա, այ էտա։ Այ որ լսեր ինձ, ես քեզ ինչ ասի։ Սիրում եմ, սիրում եմ, դե սիրում եմ, սիրում եմ։ Դե սիրում եմ, քանի խփի։ Զհարեմար։ Տոշտի մորդ մորդենա վրա։ Ասեցի, ես եմ, ասեցի քեզ։ Հերը տեկավ ասեց, խփելույա։ Դե գնա ու վայելի։ Դե կներ է։ Չէ, մեր։ Ես խփե։ Այս իրավիճակից 11 վայրկյան առաջ։ Բալես։ Ինչ է եղել զրըմ։ Պապա։ Հա։ Ռեալի վրա ստավկա եմ դրել Բարսելոնա խփելա։ Ասեցի։ Շնորհակալություն։ Ջորթը, որոշիչ ուժեղ ես օրը դու։ Ոխ զիրոյան։ Եվ վերքեն տաստնեք։ Վարկյանը։ Օյի։ Ստրիպտիզում, տես պտի ասես։ Ստրիպտիզում։ Ստրիպտիզում, բայց աթորա պետ ջիգել։ Տրուպա պետ չին դե ապես։ Պատկրասեք ստրիպտիզում։ Ապես։ Արի։ Այ անոսուն։ Ոյ կնիկ։ Ես դու ինձ ասում ես գնում եմ գործի, կասես ստրիպտիզ։ Կնիկ ես, ոյ դե մեկը։ Կնիկ ախորպես քաղքի մը։ Դու չես արգում մեր անցած տարիները, ընտանիք, ընտանիք, ընտանիք։ Քանի քրոստա պայտակ ոչ որ հելլեմ այս հորմոնները բան։ Ես քեզ օրի չեկել ես ստրիպտիզի։ Ոյ կնիկ։ Այո, պատկար, այդ աթո արգանք ընտանիք, ընտանիք, ես ընտանիքի տղա եմ, ես սա թողեղ այդ տղա, այդեք եթե։ Ինչո՞ւ ես դստեր։ Ես հաթո գործը։ Ասի կամ ծրվեմ ստելավ քաղաքը։ Ինչո՞ւ ծրվես։ Ես քեզ տակ կտանեմ, այնպես կծրեմ, գլուխը կծրեմ։ Լավ, ելի քնիկ ջան, ախորպես papa ինչ ասես քո։ Արի ինքը առաջ գնում ես տուն։ Գավան ինքը առաջ։ Լավ, դե լավ միք չեմ նավ գալիս եմ։ Բայց ինձ քաբաբ են տալի հորս արև մատերդ հետ այդ դուսես։ Այս իրավիճակից 11 վարկյան առաջ։ Ահա, հա, մեդ կմոտենակ։ Ախպերս։ Այդտեղ է սпасում։ Ահա, հասկացած։ Մեզ։ Իսկ մենք stay ամենա այժմ ստրիպտիզ կարող են ասեք թող գալի։ Երկու միրոպե։ Մերսի ախպերս։ Գնա աստղո։ Գնա դա։ Ինչ կարող ես ասել բոլ դանդը։ Այսենց գրիլ դարած ժողովուրդ ջան։ Ավարտում ենք 11 վարկյանները։ Ձեզ շատ սիրում ենք, ամեն ինչ անում ենք, որ դուք մեզ դիտեք ու ձեր առօրյայից մի քիչ ծրվեք, հուսով ենք կարողանում ենք։ Շնորհակալություն։ Բերում 11 վարկյաններ, իսկ դուք մի թերթեք YouTube-ի առալիքը, որովհետև արժևում շատ լավ համարներ են։ Մերսի շատ։ Մա։
Women's Club-ում կրկին եկել է ստենդափի ժամանակը։ Բեմը հարթակում է Բոնին։ Ձեր բարձր ծափարությունների ներքո գնացին։ Բարև ձեզ, բարի երկու, ո՞նց եք։ Նախ բացատրեմ ինչի եմ ես այսօր ակնոցներով, ժողովուրդ ռեմոնտ եմ անում, ուսը վարքին շատ երկար էի նայել, ցտարկես ուռը բորբոքվել է լուրջ մասում, ինձ է ճիշտ հասկացեք, ռեմոնտ եմ անում, կողքից փողա աշխատում եմ։ Ուրեմն, պատմեմ ինչ է եղել իմ հետ անցած տարի, նոր տարուց առաջ, դեկտեմբերին։ Ուրեմն, ես Սայաթ-Նովա փողոցից նստում եմ իմ մեքենան, որ գնամ Բաղրամյան փողոց, մեր օֆիս, հասնում եմ Բաղրամյան, մի կիլոմետր եմ քշել երևի։ Պարեկները կանգնացնում են, ինձ դուրս եմ գալիս, ասում եմ ձեր փաստը թղթերը, փաստը թղթերս տալիս եմ, նայում ասում ամեն ինչ նորմալ է, բայց լույսերը անջատած էր, քշում դրա մանը կանգնացրել։ Ասում եմ լավ, բան, ես ակը միացնեմ ավտոմատից, նորից միացնում ավտոմատ, բան։ Ու ասում եմ միացրա գնա, ոչ դու գանում ոչ բան, ասա շատ լավ, շփվում ենք ու ես գնում եմ աշխատանքի, երկու օր հետո մտնում եմ մեր կողքի խանութ, ես աշխատող ասում եմ աղբերը միլիցեքը քեզ կանգնացրել էին։ Ասում եմ հա, ասում եմ բսա Facebook-ը հետ է։ Ոնց Facebook-ը հետ, ասում եմ հա, ուսես մի հատ նորություն ա ուղարկում, հիմա ձեզ ցույց կտամ, նայեք։ Ինչպես են ոստիկանները կանգնեցնում Բոնի մեքենան։ 380 հոգի լայք է լա, այսինքն հավանել ա, ինչ կանգնեցրել են։ Ու ասում եմ լավ, ինչ կոմենտներ են գրել տակը, մի 100-ից ավել կոմենտներ կա ու բացում եմ առաջի կոմենտը։ Ես գյադեն էլ հաբրգավ, ինչպեք ինչ համար է կանգնացրել, լույսերը սանջատած էի կշում, ասենք լույսերը սանջատած մեկ ու չորսնոս մատորով շևրոլեով հաբրգած գնում էի, ինչպեք հատուզեց, ապշե չես կրա հաբրգես հետ ապտոյով, ուզում հասկանամ հիմա ես եմ հաբրգած, թե ես գյադեն է հաբրգե, որ սենց կոմենտ ա գրում ինչ, ու մյուսը, կին ա գրե, խի նախար արա, որ չկանգնացնեն, ու միցա ավել այդ ջեկի ցանեն, ցանեն, լավ, ջեկի ցանենը, ով ա, երբույթը թե ասի ջեկի չան, բայց այդ ինչ վիրավորանք ասենք, ջեկի չան, շատ թույն ա, ասենք Հոլիվուդյան աստղա, 100-ից ավել ֆիլմ ունի, Օսկար ունի ջեկի չան, ու ես մարդ չգիտեմ, որ ջեկի չանին չի սիրում, ջեկի չանը կարտոշկի ժարիտ ա, արա սաղ սիրում են, այդ ինչ վիրավորական այդ ջեկի չան, եվ թույն բան ասում, ոնց որ հայկական ֆուտբոլ նայելու ծլնեմ, ասես մեկը ծուր տշես, ավարետ ինչ վատշիր ալայ Մեսի, ասես կետի չա, մյուս կոմենտը ուրեմն, բա երեխեքը սրանից ինչ պիտի սովորեն, ուսում եմ հարց տամ ես մարդուն, ասենք խիա, իրա երեխեն իմ դասիրակության տակ, բաբշե ես չպիտի իրան դասիրակեն, ասենք ու ռուսերեն ա գրել, ասենք, բայց ռուսերեն գրածից ինչ պետք է սովորեն, նախ հայերեն սովորի դու, հա, ռուսերը տարով հայերը գրողն, ու ասենք, ո՞նց ա եղել այդ, որ իր երեխին ինձ պետք է սաղ սովորի, ասենք, դարել ա 5 տարեկան, բալես, այսօրվանից քեզ դասիրակելու ա Բոնին, ինչ անի կսովորես, մյուս կոմենտը նայեք, նեց է գրել ինչպես են կանգնեցնում, Յանի Բոնոն, անունս փոխելա, փոքրատառա, Յանի Բոնոն Սարի Հանդի ծաղիկա չպիտի կանգնացնեին։ Սարի Հանդի ծաղիկը խի առավելություն ունի, ես չէ։ Այդ ինչ առաջ, Սարի Հանդի ծաղիկը նախ միշտ կանգնացա, սկսենք դեպից։ Երկրորդը ասեք, ո՞նց է իր պատկերացմամբ լինում է, որ պարեկները կանգնացան, մեկը պրոցի մտնում ասած կարմիրի տակով, բան, արա կայնացրեք, ասա չէ, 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 արա, Սարի Հանդի ծաղիկն ա քշում, մի կայնացրա։ Սարի Հանդի ծաղիկը ո՞ն արա։ Մյուսը, հալա ինչ մեղավոր ա ինքը, պրոստը կանգնացրել են հարիֆին, Յանի պաշտպանում արա, ասե հարիֆին, ոպշի նենց ա պաշտպան է, որ են ուվոր վատբան ա գրե, իրան վատբան չասի, Յանի ձեր հետ եմ, ոպշի վիրավորում եմ, այդ ինչ մեղավոր այս հարիֆը, այդ բան ա գրե, որ են Սարի Հանդի ծաղի գրողը չգրի, ինչ ես արա սաղիցս տարբերվում, հո դու վերին արդի ծորենը չես, այդպես մի բան արա, մյուսը, ճիշտ են առել, Ռուսաստան ծերի, սրան դատելա պետք, սրան նման
ծրիակերների պատճառով է երկիրը հայտնվել այս իրավիճակում։ Նախ ես ծրիակեր չեմ, 15 տարեկանից աշխատում, երկրորդը դատել։ Հիշու՞մ եք ինչի համար են կանգնացրել։ Պատկերացնեք, ես նստած ծնել եմ բանտում ու ենոր մեկին հարցում են. Ախպեր ինչի համար ես նստել, ապեր կու դանակը հարել եմ, թալանել եմ դրա համար։ Բա դու ախպեր։ Դե ես լուսերը սանջոտած Բաղրամյանով եթում էի։ Կայնը ծրին ոնց է։ Կայնը ծրին 7 տարի տվին։ Հացականս ինչ, անջատված բոնի պտի լինել, մութ բոնի, ոս ուտենց մի բան պտի լինել։ Ու ես միշտ մտացել եմ, որ ես վատ կոմենտ գրողները միշտ պարապ են, լուրջ, չի կարա մարդը աշխատելուց լինի, ու ասենք վատ կոմենտ գրի, ոնց ասենք, չի կարա մարդ սենց լինեմ, որ բանկի աշխատողը նստած ձերը ինչ էր, հիպոթեք, այո, 20%-ով, հա, հեսա մի վարկյան, ըհը, ոնց որ հաստատում են, մի վարկյան, ես ինչ է, յանի բոնին շատ ես ծաղիկը սարի հանդին, ձեր ինչ է, չի կարա տենց լինի, էլի, ու ես ասենք, լուսերը սանջտած գնացել եմ մի կիլոմետր, ինչի համար, ասենք, ես կյանքում ավելի վատ բաներ եմ արել, կարային դրանք նկարային, կցեն ու վատ բաներ գրային, ասենք, օրինակ, երբ որ ես իմանում եմ մաման բադրջանով ճաշա սարքել, ես դուրսը հաց եմ ուտում, նոր եմ գնում, այդ ժամանակ կանան գրեր խոսքի, այս գյադն է հաբրգավ, այդի կարալ եմ, կամ, ասենք, եմ որ ընկերոջս հետ կաֆե նստած եմ լինում, ինքը հաշիվը փակում, ասում եմ, լավ, ես հետո քարտի հետ կգցեմ, ուտենցա չեմ գցում, այդ ժամանակ կանան այդի կրկան են գցեն, այսրան դատելա պետ, այսոս ձրիակերներից ա, լուրջ, ու ես ուզում եմ հիմա, ասեմ ես մարդիկ, ովքեր ինձ վատ կոմենտներ են գրել, թող մտեն ու իմ է ստենդափի տակ լավ կոմենտներ գրեն, օրինակ այն տղեն գրի, ես գյադու ստենդափը շատ լավն էր, մեկը գրի սրան դատեք թող բոլորը բանտում ծիծաղեն լավ իրանց համար, մեկը գրի սարի հանդի ծաղիկը լավ խաղաց էսօր, մերսի ձեր այդ բոնին։ Հացոներ անտարի, շատ համեղ է։ Կերամա կասը, միշտ տարբերվող։ Թեյդը, զգաջերմությունը։ All set, կենս հասանելի, դու հասանելի։ Լուիզա, մեր հաջորդ համարը մի խանութի մասին է, որտեղ վաճառվում են իրեր բացառապես հայերի համար, կարճ ասած հայերի աշխարհում։ Բեմահարթակում եմ Բոնին և Զիրոյանը։ Հալո, հա, հայերի աշխարհ խանութ է զանգել, աղբերս, խոսացող սիգնալներ, հա, աղբերս, բերում ենք, իրեք տեսակի ունենում ենք, մեկը սխմում ես ասում ահլը դեմից ես են յանտո անցնեմ, մեկը սխմում ես ասում մերսի, են մեկն է սխմում ես ասում ախի մերսի չես ասում, արա որ ճամփայեմ տալի, են առաջ երկուսը պրծելա մնացել են վերջին, աղբեր, մենակ ասում ախի մերսի չես ասում, վսյո, կսպասեմ, աղբերս, կալ ազգաս վերցես, վսյո, վսյո, լավ, Բայլոր ընկեր։ Բայլոր ախպեր։ Ճիշտ է մեգացել ախպեր, ասենք էդի հայկական խանութներն ա։ Հա ախպեր, ես հայերի աշխարհ խանութ ես եկել։ Դուզ ախպեր, ես քո խանութը գիտես որտեից իմացա, անգեր։ Հը։ Սլովը պացանան էի նայում։ Հանքում ցույց տվին ասեց, ընդնա մեզ ինչ խանութի, որ ախպեր ես կուրսի չի։ Հա անգեր, մենք ինձ դրեց սլովը պացանը յարանքը, ախպեր ես։ Լավ ես արա եկել ես ախպեր, ես իմի հատ խանութա, որ ամեն ինչ կա հայերի համար։ Օրինի Օրինիկ ախպեր, դու ծխում ես պարտադր։ Ահա ախպեր։ Ավտոյի դրան մոխրաման։ Էսիս ես դրսից դնում ես դրան վրա։ Ահա։
Սենց որ քշելուց ծխում ես, ես կտստնես, բան դուք ես քծես միակամից անգնում ես մեջը։ Այլ փողոց չի գնում ախպեր, ոչ կեղտոտում ես, ոչ էլ ուղանում են։ Արա չէ ընկերես, ես ծխելու չեմ քշում։ Ախպերս ունենք հայկական նասկի ցավը տանեմ։ Էդի որնի։ Էդի ցավը տանեմ ես անգերես։ Ծերը երկաթան։ Էդ ինչի մարի։ Ախպեր որ ճկուտով խփում ես տան բուշկին вообще չի ցավում։ Յուրուշ ախպեր ինչքի։ Ուրիշ ախպերս փչովի մատնակաշ։ Փչովի մատնակաշ ունեն ցավը տանեմ։ Փչովի մատնակաշը որնի։ Նայ ցավը տանեմ։ Փչովի մատնակաշը դնում ես դիվանի արանքը։ Նու։ Սած հոգնած գործից գալիս ես բոթասները դանում ես, ուզում ես պարկես, գնի կտաս մա կյանք մոռաց ասեմ հաց բերես։ Ահա։ Հանում ես փչովի մատնակաշը, փչում ես տալիս ես ասում ես բոթար։ Մատնակաշը։ Ոգին ենկոմը պետքա ոնց որ։ Մայրն ջանը։ Ախպեր, բայց մատնակաշը ո՞նց ենք ուդիլի։ Ախպեր, ուտողը դու ես մի կեր, ցավը տանեմ։ Քոմարը հազ դնեմ կնիկը։ Խալխի մրջի դնեմ։ Ոնց որ սխալ խանութ եկածի ես, ախպեր, էթալ։ Չէ, ինգերս նայ շլավ բան ունեմ, ախպերս ձեռի մեջի հայլի։ Սքան։ Ախպերս ես ձեռի մեջի հայլին դնում ես ես ձեռիդ մեջ։ Նու։ Սա աղջիկը այդ պաճվելուց, լկստվելուց, այն որ սա ուզում ես լիֆ արծկես չլինում, էլը քաշվում ես։ Հա։ Չերես հայլին նայում ես, ճլըտ արծկում։ Ինչ ասի։ Քցի բենզին։ Սենց ասեմ, ինձ այդ հայլին պետք չէ, երկու մատով այսս բացում եմ, հա ախպերս։ Ուրիշ ինչ կա հետաքրքրի։ Ախպեր զաժիգալկե կանց տեսիսրա։ Ոնց զաժիգալկին հայկականը որն է։ Ախպեր էսի զաժիգալկայա, ուրիշի զաժիգալկայա։ I don't understand ոնց է։ Ախպեր ասել նա, չէ՞ որ ուրիշի զաժիգալկեն վերցում ես թեմայա դառնում։ Նո։ Էսի ուրիշի զաժիգալկայա առնում ես вообще թեմա չի։ Ուրիշի զաժիգալկայա մոտած։ Որոշամ չջոգի, բայց իդոմ դա։ Չջոգի ախպեր, բան ունենք, զիպո ունենք, ընկերս, այն որ բենզինով զիպոներ են, այլ դրա հայկականը ունենք։ Դրա հայկականը որն ալի։ Բենզինը փոխած է գազ։ Հա, դու բանով դա։ Որը հորեսալով ապը խելամիտ ինչ որ բաներ կա, որ կարաս առաջ չաղ։ Ախպերս մաշնի բալնիկ ունի։ Մաշնեն չկա։ Չէ, ցավը տանեմ, ասի հայերի համար մենակ բանալի է, այս ծերը փոխվում է, հանում դնում ես ականջն ես մաքրում։ Հա։ Հանում դնում ես ատամտես մաքրում։ Հա։ Հանում դնում ես պիվա ես բացում, ցավը տանեմ։ Դզը ծապը, ասի արժի վեգալաց։ Վեգալ ընկերս, ասի տղեկի հետ լավ кайֆավատ տանեմ։ 15000 կտա ցավը տանեմ։ Ախպերս շատ լավ բան ունեմ, բեսամ լավ բանա ախպերս, դեղա խմում վատանում ես։ Հա։ Չա ընկերս։ Բայց հաջորդ օրը դզվելի, չէ՞։ Ախպերս ես դեղը, բայց որ խմում վատանում ես, գիտես ինչի մարա, որ խմես վատանա։ Ինչի մարի։ Ախպեր խոսքի քանի կդ գալի ասում ես որ մամայի ծնունդն է, պետք է թանկ մենոս տուն, բան։ Ահա։ Դա խոսքի պապան լողցել է, նշում ենք, բա։ Հա։ Էսի որ չես ուզում էտա սիրանստո խմում միանգամից վատանում ես, պարտում ես, համ դու չես էտում քանի կդ մնում ա որ քեզ նայի։ Այո, ռիսկի դզվում ես։ Չէ ախպերս, մի 15 օր պետք է կաթի լայներ ընդունես որ դզվես։ Համ էլ լավ չէ ախպեր, ավել լավ է 15 օր պարտես հիվանդանոց քան էտա զոկա չի տուն։ Անգերս, չէ, դա ինձի պետք չեկա, սակույս չեմ ես։ Ախպերս, մերն ջան, չամուսնացածների համար կնկա ոտ։ Կնկա ոտ արա անգերս։ Կնկա ոտ ինչի՞ մար։ Էսի ախպերս, հետը տանում ես առիթների, հա, նստում ես ես խմում, խմում ես 8-րդ բաժակին ինքը իրան ոտով խփում է քեզ։ Յանի քիչ խմի հերիք։ Չէ, ես բեսան դուրս չեկա ապա։ Ոչ, ախմեր վեցի բեսան պլյուսներ ունի։ Խմածախ ձերը դնում ես ոտին, ձեն չի անում։ Շատ մարդի կան, բան։ Կարող է գիտես պլասմաս բդող է, մարա։ Ասի մաքսիմում շանը ստան վրեն գուլյատ անի։ Դեր շանը վրա գուլյատ արա, ցավը տանեմ։ Լես դիտես տալի արա լիզում բանշի։ Ախպերս, ընկերուհի ունեցել ես։ Հո։ Ահա ախպերս, նա ինչ ունեմ, որ խմածս էլ չգիտես ու զանգես նախկինի հեռախոսի համար։ Դեկալ, բայց գալ։ Խմում ես ախպերը, զանգում ես ես նախկինի համարին, ասում ես խի բաժանվան, կա ձեխի թողի, ալի մնանան, հենց մանկական երկար թողի քայլենք, բան մուտիկս կարան փորձելի ապա։ Հələ փորձ ինգերես փորձ։ Հələ սուս էլ ապա։ Կրված ենք էլ։ Մախի չի վերցում ապա։ Դե տենամա դու ես չի վերցում ախպեր։ Քո փոյես ինգերես։ Էսի հայկական խանութի, չէ՞։ Հայկական խանութ է։ Քյարթու ընկերներ կան։ Չէ, ընկեր, քյարթու ընկեր չունեմ։ Իսկ ես լիքը ունեմ, արի, հետո ասիր տոպոյա։
Այսօր Բումսլավում կրկին ունենք շատ հետաքրքիր հյուրեր, որոնց հետ պարտադիր պետք է շփվենք։ Լուիզա, խնդրում ներկայացրու։ Մեր այսօրվա հյուրերն են Fishing House խանութի հիմնադիր տնօրեն Տարոն Թաթևոսյանը եւ խանութի մյուս ներկայացուցիչները։ Բարի երեկո ձեզ, Տարոն։ Բարև ձեզ։ Ես ասացի, որ շատ հետաքրքիր հյուրեր են, որովհետեւ Fishing House-ը խանութ է, որտեղ մարդիկ կարող են ձեռք բերել ձկնորսական պարագաներ, նման հյուրեր մենք դեռ չենք ունեցել, Տարոն ջան, այ հիմա մեզ պատմիր խանութի մասին եւ ընդհանրապես ինչով է տարբերվում ձեր խանութը մյուս խանութներից, որովհետեւ ես օրինակ չգիտեի, որ մյուս խանութներ էլ կան։ Ողջունում եմ բոլորին, շատ ուրախ եմ գտնվել այստեղ, շնորհակալություններ ավելի համար։ Ուրեմն մեր խանութը բացվել է մոտավորապես 1 տարի առաջ։ Մենք ինչով ենք տարբերվում մյուս խանութներից։ Սկսի այդից, Տարոն ջան։ Ուրեմն մեր մոտ ոչ այդքան խանութ է, որքան կարելի ասել ձկնորսական ակումբ։ Ինչ են անում ձկնորսական ակումբում։ Մեր մոտ հավաքվում են ձկնորսները, ուրեմն բոլորը գիտեն, որ ձկնորսները սիրում են ինչ-որ հետաքրքիր պատմություններով կիսվել, շփվել մյուս ձկնորսների հետ, խոսել։ Հա, որսորների նման։ Նույն ձև գլուխ են գովում էլի։ Չէ, բացարձակ։ Բացարձակ։ Ամեն ինչ այսքան ձուկ են բռնել։ Բացարձակ, բացարձակ։ Մենք արդեն գիտենք, որ իրանք այդքան ձուկ են բռնել, ու չափը ցույց չեն տալիս։ Պրոստա հետաքրքրել է, այսինչ չափան միավոր, այսինչքան է։ Նու հետ այսքան է մոտ։ Այսքանը թանկ է, այսքանը էժան։ Հասա, հասա Տարոն ջան։ Ուրեմն մեր մոտ նրանով է տարբերվում, որ մեր մոտ գալիս են մարդիկ ծանոթանալու նախ առաջինը, խորհրդատվության հետևից։ Մենք կազմակերպում ենք մրցումներ, սեմինարներ, ձկնորսական արշավներ։ Էկրաններին հիմա մեր մրցումներից է անցած տարվա, որը առաջին անգամ էր կազմակերպվել Հայաստանում։ Ինչն է այս մրցույթի իմաստը։ Ձուկը գցում ենք ձմեռային ձկնորսություն սառույցի վրայից։ Մի քիչ մանրամասներ խնդրում եմ։ Այս մրցումների իմաստը այն է, որ ձուկը էլի հետ են բաց թողում։ Խղճում եք, բաց եք թողնում։ Այո։ Ես որտեղ է Հայաստանում, ես որտեղ է։ Ու Հայաստանում Վայոց ձորի մարզում։ Փոքր լճակ կա, այնտեղ տենց հետաքրքիր տեսակի ձուկ ունենք, որ քչերը գիտեն, որ Հայաստանում այդ ձուկը կա։ Անունը ձկան։ Օկուն, Պերկես հայերեն։ Համովա։ Համովա Պերկես։ Հա։ Դե եթե բացեք թողե ինչ իմանալ։ Ձուկը բնեն բաց թողել, տենց աշխարհում հայտնի երևույթ է ինքը։ Գիտեմ, թե չէ բնությունը կնեղանա։ Հայաստանը մի քիչ զարգացած չէ դա ամեն ինչը, մենք փորձում ենք զարգացնել մեր օրինակով, սեփական օրինակով ցույց ենք տալիս։ Հա, հա, Հայաստանում Բեզուարյանը այս վերջին նարա խփի վերանը, տենց։ Հա, Հայաստանում մենք ասենք մենք ենք խփել։ Մենք կգրեն այդ Գինեսի գրքում, կասեն մենք ենք վերջինին խփել, է տենց է, չէ՞։ Հա, պայման։ Ուրիշ ձև չկա, պետքա ցույց տալ, որ տենց չլինել։ Okay. Ուրեմն ոսկե ձկնիկ երբևէ բռնել եք։ Ոսկե ձկնիկ դեռ չի հանդիպել, բայց ման են գալիս։ Տարոն, որ ոսկե ձկնիկ բռնեի, օրինակ դու, ի՞նչ երեք ցանկություն կասեի ոսկե ձկնիկին։ Իսկ թվում է մեկ ցանկություն կասեի։ Այդ այն է, որ ինքը միշտ մնար իմ մոտ։ Ես պատասխանեմ։ Փաստորեն մտածել է այս հարցի շուրջ, անգամից պատասխանեմ։ Ամեն օր մենակ այդ հարցի շուրջ եմ։ Քանա Լոմբարդ թողել մի անգամից էլ երեք ցանկություն։ Ուրեմն իմ կողքը նստած է Զորաբը։ Մեկ էլ Ձիման, մեր մրցումներին դենց ստացվեց, որ երկու առաջի տեղ ունեցանք։ Ինչքան շատ ես ձուկ բռնել։ Նու իրանք նույն քանակի են բռնել, ուղղակի որ երկրորդ փուլ չանենք արդեն ուշեր, դենց որոշեցինք երկու առաջի տեղ ունենալ։ Որոշեցինք Զորապին տանք։ Դե հա։ Добрый вечер, Дима. Բարձես։ Բարև, а, ты понимаешь по-армянски? Средненько лучше, конечно. Дурагалискес Хайас. Меня зовут Дима, и я руковожу компанией Imagine Tour. И вот мы с Тароном непосредственно из Fishing House создали уникальный для Армении продукт – рыболовные туры. Как раз-таки один из наших лучших гидов – это вот Зоро. Также представлено еще несколько человек. И мы как раз-таки показываем Армению с точки зрения необычных туров, с точки зрения, в том числе, одно из наших необычных направлений – это рыбалка. Рыбалка. А в России вы тоже занимались этим? В России у нас есть тоже туристический отдел свой. А чем отличается вот армянская рыбалка от русской рыбалки? В первую очередь различием климатических зон и наличием той рыбы, которой нет у нас в России. И это интересно в первую очередь туристу, так же, как и местным рыбакам, которые непрофессионально ловят. Вот у нас есть представители рыболовного сообщества, которые занимаются этим профессионально, которые умеют это делать и которые учат эту культуру в массы. А легко в Армении ловить рыбу? Ну, не бывает так. Ты, Огара, ты что, ты кого ловишь? Так не бывает.
обычно больше не верят, что ты вот на эту блесну можешь поймать рыбу. В основном такие, ты что, ты не поймаешь ничего в этой речке? А потом такие, ничего себе, форель. А на что вы ловите рыбу в Армении? Ну, все зависит от вида рыбы, которую ловишь. К примеру, форель ловится на блесна. Ага. Это такие железочки, которые переливаются в воде, как будто бы это личинки, и на них прекрасно клюет рыба. Все вот. И мы с Тароном сделали небольшую акцию для тех людей, кто захочет увидеть нас в этой передаче. Мы дарим 10% скидку, если они напишут, что увидели нас в этой передаче. Угу. А, наверное, проще всего нас найти в Инстаграме, либо Tour Imagine, либо Imagine Tour. А периодичность туров? Это туры, которые подстроены под вас. То есть вы пишете, и под вас лично выезжают гид с машиной под любое количество людей. Все. Нам все понятно. Спасибо большое, что вы у нас в гостях. Спасибо Очень вам. Приятно. Эти аплодисменты, Дима, вашу честь. Спасибо, что вы сегодня наш гость. Ձկնորսության համար պետք է ունենաս համբերություն, չէ՞։ Ու ինքը ձկնորսություն իրականում մեր մոտ մի քիչ սխալ են ընկալում ոնց է, ինքը իրականում շատ հետաքրքիր սպորտաձև է աշխարհում եք համարվում, ու տեսակներ կա ձկնորսության, որ սպորտաձև է համարվում։ Հա։ Մեր մոտ ուղղակի տենց սովոր են, չէ՞, մարդիկ գնում են, չգնում լիճապին նստում են, ինչ-որ… Ու պետք է լռություն լինի, դա ճիշտ է, որ պետք է լռություն լինի։ Մեր մոտ լրիվ ուրիշ ձև է ձկնորսությունը լինում, մենք օրինակ կարող ենք սարերում շատ դժվար անցանելի տեղերում 7 կիլոմետր ոտքով տենց բարձրանանք ու տանջվելով, տենց չարչվելով փորձենք գտնենք օրինակ կարմրախայտ ձկանը։ Ու այդքանից հետո բաց թողեք։ Ու այդքանից հետո մեկ-մեկ բաց թողենք։ Մեկ-մեկ բաց թողենք, լավ։ Բռնում մի ժամից բաց են թողում։ Զորաբին, որ Հայաստանում ամենա, կարելի ասել, հայտնի այդ սպորտային տեսակի ձկնորսներից է, ինքը շատ վաղուց է զբաղվում։ Բարև ձեզ, 2018 թվականից սկսած մասնակցում եմ ստրիմային մրցումներին։ Ահա։ Մասնակցել եմ Հուսեին Օսեթիայում կայացած մրցումներին, մասնակցել եմ մի շարք ուրիշ մրցումների Վրաստանում, Հայաստանում։ Հայաստանում երկու անգամ գրավել եմ երկրորդ տեղ, մի անգամ առաջին տեղ։ Դե Հուսեին Օսեթիայում չունեմ լուրջ տեղ գրաված, որովհետև մենք հլը սովորում ենք, ռուսները այդ ասպարեզում ասենց ասած շատ ուժեղ են իրանք։ Դե բնականաբար։ Նպատակներ գնալն է սովորել կուլտուրան, ձգնորսական կուլտուրան սովորել։ Գնացինք, սովորեցինք, հիմա Փառք Աստծո, ստեղ նորեկ ձգնորսներ եթե կան, իրանց սովորեցնում ենք բռնել, բաց թողելը, անպայման չի, որ ասենք ուտես, բռնես ձկանը, տանես ուտես։ Հա, ավելի սիրուն, ավելի էսթետիկա, բռնես եւ բաց թողես։ Բաց թող, իսկ նորմալ մարսում են այդ ինֆորմացիան, որովհետեւ ձուկը չեն կարա մարսեն, ինֆորմացիան մարսում են, որ պետք է բաց թողեն։ Նու մարդուց է կախված, մարդկա չէ, մարդը փոխվում է, հետո ինքն էլ է բռնում, բաց թողում։ Իսկ մրցումներում, որ առաջի տեղ են զբաղեցնում, վճարվում են դրա համար, ուզում եմ հասկանամ։ Հա, հաղթողին տրամադրումա գումար, մեծ գումարների մասին է խոսքը, շատ մեծ։ Շատ մեծ նույնիսկ։ Շատ մեծ գումարներ։ Կարելի է զբաղվել նաև ձկնորսությամբ։ Իսկ կանայք մասնակցում են։ Մասնակցում են կանայք, էկրաններում կա մեր խմբից Վերոնիկան, որը մասնակցում է ամեն անգամ մեր այդ մասնակցումա։ Ու մոտ ավելի լավ ստացվում բռնելը տղամարդկանց թե կանանց։ Ձուկ։ Հիմնականում երևի թե տղամարդկանց, որովհետև տղամարդիկ ավելի լուրջ են զբաղվում, բայց Վերոնիկան էլ ասեմ, որ շատ լուրջ է զբաղվում ինքը։ Մրցումներ բաճի թողում, ասեմ իմանաք։ Հա։ Հա։ Հա, մրցումներ բաճի թողում, ամեն մրցումը։ Մենակ ձուկ ապած թողնում մրցումը։ Մենակ ձուկ ապած թողնում, մենակ։ Այս ինչ փոքր, այս ինչ է, փոքր կարթ է։ Հա, հեսա, սրանցից են։ Դուք մեզ նվեր եք բերել։ Ահա։ Օ, այս ինչ ավես է։ Օ, մի հատ ծափ արենք։ Սա ինչ է։ Իսկ ես Վաննայում աշխատում, հա, այդ օրինակը։ Ամեն տեղ է աշխատում։ Էս ինչ է։ Կարթ։ Կարթ։ Սենց էս անում դառնում է մեծ մարդու կարտը։ Բայց հետո կասեք էլի ձևը ոնց է, դենց էս տեղի կտտում են, չէ, սենց ինչ-որ այս սենց բան են անում։ Սենց էս անում դառնում է ավելի մեծ մարդու կարտը։ Սրանում բռնում են, հատիկ են բռնում։ Ահա, բա ոնց։ Զզեց։ Ես բաղը գործի չեմ գալից։ Շատ հարմար է։ Կարեն ջան, ուրեմն այնց հետևում, որ սառցի վրա էս բռնում են, այդ կարթերով են բռնում։ Մենք այս տարի, չգիտեմ, եղանակային պայմանների եթե թույլ տա, էլի մրցումներ կկազմակերպենք։ Հա, իրան դնում եք ուղակի սառցի վրա, հա, եւ ցենց եք անում։ Պրոստա շատ հետաքրքիր, սրանով ի՞նչ եք բռնում։
Խայծը խաղացնելու համար այս ձուկը բռնվում է արդեն ձերքով թելից քաշում անում են։ Всё, всё, ես Ну это ամենիչ հնարավորը արդեն մեր ակումբին միանալով։ Ահա, ահա, ես ավելի մանրամասնային կարողին ծանոթանալ։ Սովորացնենք հիմա արդեն մեր գործին եք խփում։ Հասկացա, Կարեն ջան, դու ուրեմն կոնտակտները ասա, որ ցանկացողները, օրինակ ես նաև Կարեն ջան, ուրեմն քանի որ ես ձեր մոնտաժիկն եմ այստեղ հենց հիմա կգրեմ։ Հեռախոսը համարը, Facebook-ի համարը հասցե, Facebook, Instagram։ Տարոն Թադևոսյանը ոչ միայն հմուտ ձկնորս է, այլ Women's Club-ի բացված օրվանից նա նաև Women's Club-ի մոնտաժողն է։ Մեր հաղորդումները, ինչ որ դուք տեսնում եք եթերում, մոնտաժում է Տարոնը։ Շնորհակալություն։ Մեծ համբերություն ունես Տարոն։ Ես միակ մարդն եմ, որ Women's Club-ը 200-ից ավել հաղորդում է եղել, ու ամեն հաղորդումը մոտ 7-8 անգամ նայել եմ։ Ուզում եմ ասել, գիտեք, ոնց եմ ես ձեզանից զզվում։ Fishing House խանութի հիմնադիր Տարոն Թադևոսյանն էր այսօր Women's Club-ի հյուրը, շատ շնորհակալություն Տարոն։ Շնորհակալություն շատ։ Ուզեի ամառը շուտ գար, որպեսզի ամառային թարմ հատապտուղներից ու մրգերից կոմպոտ վայելեի։ Պետք է սպասել ամռանը։ Անտարի ապրանքանիշը մտածել է մեր մասին։ Անտարի պահածոներում դու կգտնես ոչ միայն քաղցրահամ կոմպոտերի լայն տեսականի, այլ նաև բանջարեղենային պահածոներ ու շատ համեղ մուրաբաներ։ Անտարի պահածոները պատրաստված են բնական հումքից, առանց կոնսերվանտների են ու վիտամիններով հարուստ։ Շատ համով է։ Չայկովը հանդես է գալիս թեյդա թեյերի նոր փաթեթավորմամբ, որոնք կարող եք գտնել Հայաստանի բոլոր վաճառակետերում, ինչպես նաև Մոսկվայի Չայկով խանութ սրահում, որը գտնվում է Բուխտայուկ, մկատ 32-րդ կիլոմետր 4-րդ պավիլյոն, համար 27 հասցեում։ Չայկով, վայելք, որից անհնար է հրաժարվել։ Հանրաճանաչ իտալական բրենդ Piazza Italian առաջարկում է որակյալ, նորաձև և հասանելի հագուստ ընտանիքի բոլոր անդամների համար։ Piazza Italia, Դալմագարդը մոլի առաջին հարկում։ Ես ռոբոտ փոշեկուլ եմ գնել, ու մինչև ես այստեղ նկարահանման եմ, փոշեկուլը ինքն իրա մաքրում է տունը, որպեսզի ես ժամանակ չվատնեմ, պատկերացնում ես, ասա որ լավ է։ Հա շատ լավ է, բայց բարձր մի ասա, կինս որ լսի, ստիպված ընկնելու եմ չնախատեսված ծախսերի տակ։ Ես դա չեմ կարծում։ Չեմ կարծում, որ ռոբոտ փոշեկուլը այնքան թանկ է, ինչքան մեր ժամանակը։ Ասեմ ավելին, Օլսելում կարող ես գտնել ռոբոտ փոշեկուլների մեծ տեսականի կանխիկ կամ ապարիկ վաճառքի աննախադեպ պայմաններով։ Օրինակ, եթե ապարիկ տարբերակով գնես, առաջին 8 ամիսներին ոչ մի տոկոս չես վճարելու, միայն մայր գումարը։ Ես շատ լավ է։ Իսկ հաջորդ գնումը Smart Tenic-ի կլինելու։ Հա, այսինքն պարկեն բազմոցին ու սմարթֆոնով միացնեմ Tenic-ը։ Ինչ ասում։ Փաստորեն Օլսելում ռոբոտներ են ծախում։ Ոչ, ոչ թե ռոբոտներ, այլ խելացի տեխնիկա։ Այսօր միասին կգնանք, կտեսնես, համաձայն ես։ Ես համաձայն եմ, բայց պետք է ասեմ։ Օլսել, քեզ հասանելի, դու հասանելի։ Այ հիմա գնացինք։ Գնացինք։ Լուիզա, դու վախենում ես ինքնաթիռներից։ Շատ։ Մեր հաջորդ համարը արտասովոր վախի իրավիճակ է ինքնաթիռում։ Հուսամ ես չեմ խաղում, չէ՞ այդ համարում։ Չէ։ Բեմ հարթակում են Բոնին, Պոնչը, Զարան, Տոման եւ Զիրոյանը։ Գնացինք։ Ալա հորոսալը գիտե շեշ կանեմ սպասել ես ես պահին։ Որ պահին կյանքս որ կամուսնանանք։ Չէ, որ եթե մենք մեղրամիս իրար բեդրո քաշելու։ Լավ, այդպես սպասմյած ստորիան է։ Ալա լիս ստորի։ Սիրելի հետևորդներ, ոնց եք, պրիվետ։
Մենք հեսա մի քանի րոպեից կլինենք արդեն տեղում, դուք այս վիդեոն շատ ավելի ուշ եք տեսնելու։ Իմիջիալոց ուզում եմ շնորհակալություն հայտնեմ Բարտերով Եգիպտոս Տուրին այս հեքիաթային անակնկալի համար եւ նաեւ Խորիկով Շոր Հարսանյան գեստերի սրահին։ Մերսի, կհանդիպենք։ Ինչքան շատ եք դուք սթորի անում։ Հա, այդ իմ գործի բնույթն է, ես բլոգեր եմ։ Հա, ես ձեզ ճանաչում եմ, ափսոս դուք ինձ չեք ճանաչում։ Ո՞վ դես բդի ճանաչենք, ո՞վ։ Ռաբիզ երկիս Չոլկա Սեթոն եմ։ Առիթների երգում եմ հարսնիկ բան, լիքը բան եմ երգում մեռնեմ սրտիդ։ Կստացի ձեր հարսնիկը երբ է։ Ախտելս նա հարսնիկը եղել է, եթե մենք մեղլամիս։ Ոչինչ, ուրիշ ինչ առիթելի կարա կան չէ, կատամ հատիկա, դարպասը ներկել եք խոսքի գարաժի կարամ կամ դեմը երգեմ, կնիկը լավ տրամադրություն վահել եք կարամ կամ հետը երգվե, շնորհավոր եմ միա ցավը տանեմ։ Յուբոյ առիթով կարա կա։ Ինչքանով ես երգեմ, ո՞վ։ 30,000 հատ երգը 10,000 դրամ։ Ահա հոլս արվանը գյուգում ես ինչքանով է երգում, մենք է գնացինք մի պես փող տվենք էդի ռեստորանի երգիչներին, վաբսե կայ չստացանք, ես է վայկելի տակ տժում եմ։ Վայկյանքս ուզբագոյս է, հա, Բարտերով կպայմանավորվենք, սաղ տեղը կգցենք։ Հարա գիժը սավա, Բարտերով ոնց է անում բանկ, արա, քաղաք ինչքան բանկ կա, վալկ ունեմ վել ես հոլս արվա։ Չփոշմանեցիք։ Չէ, Տեր հայ ջան, արդեն պսակվել են։ Էդ չեմ ասում, ասում եմ մի հատ բլոջ չգցենք։ Դե լավելի Տեր հայ։ Տեր հայ ջան, բատուկ ուր եք գնում։ Դե որդյակս, մեր կյանքը ամբողջովին ծառայությունից է կախված, որտեղ կուղարկեն, այնտեղ խելո գնում են գործուղման, մենք մեր սեփական կյանքը չունենք, ինչ ասում են, այդ էլ անում ենք, բայց այս անգամ ասի փոգվե մի քիչ դնջնամ։ Բարձա, բարձա։ Հասկացանք։ Հարգելի ուղևորներ, ուշադրություն, ֆորս մաժորային սիտուացիա է տեղի ունեցել, մեր օդաչուն կորցրել է ինքնաթիռի կառավարումը եւ մի 20-ից 30 րոպեվա ընթացքում մենք կընկնենք։ Վայ հորս արե ոնց թե։ Վայ մամա ջան, մենք ընկնելու ենք, հա, համալոտ ընկնում, հա։ Հələ մի րոպե։ Սիրելի իմ հետևորդներ, մեր համալոտը մի քես ամից է սա կընկնի։ Ես խոստանում եմ անպայման ընկնելուն պես unboxing անել սև արկղերը։ Սիրում եմ ձեր սրտիկներ։ Հələ անցա, հələ մի րոպե քուր ջան, մենք չենք կարող անգնենք, մենք բիզնես կլասով ենք թռնում։ Ո՞նց է խոսքը։ Հա, 50 cent-ի in the club-ն եմ լսում։ Այդ ես չեմ ասում, էլ։ Հա, հա, այս շորը ընկերներս են նվիրել, Բոթասներս էլ օրիգինալ Nike-ա։ 400 դոլարով Messi-ի տղեկ են տարել։ Բարո մաշ։ Սուրակալ։ Ուզում եմ ասեմ, որ մի 20-30 րոպե ձեդո վեր Իգնատի ռեգնելու է։ Վայ հորս սարե։ Ես տես էլ գիտես որ аэроպորտ գալուց դիմացովը սև կատու անցավ ես դրա։ Դեր հայտ։ Հա։ Խտրում եմ, էլի մեղքերի թողություն արա։ Արա դրա վախտը չի սпасիլը։ Ո՞վ է, մի՛ Մոզմե տասեք, որ համալոտը ընկնելու է, մենք սաղս մեռնենք։ Հա դզեց։ Արա ի՞նչ դզեց։ Հա բա վալկերի տակ ճլում եմ, արա, վալկերը չեմ փակի։ Ո՞նց ցավը բանը։ Արա սես ավելի ворթան։ Լավելի, այդ վարկերը այդ միձև կջրենք։ Ես ո՞նց ցես բան եղա, բայց ի՞նչ ենք անելու։ Հələ մի րոպե։ Սիրելի իմ հետևորդներ, ես շատ զգոհ եմ այս ավիակամպանիայից, ես խորհուրդ եմ տալիս, որ դուք ընդհանրապես չօգտվեք, ես էլ կյանքում չեմ օգտվելու այս ավիակամպանիայից, շատ ձեր ավիակամպանիա, այս կամպանիա, սիրում եմ ձեզ, սրտիկներ, կհանդիպենք։ Արա խրվոս կարատ այս բանել, այդքան խոպենք վտել։ Ինչ։ Ուզում ասա փող ենք տվել, էլ ես ռաբիզ երկիչ սուրոն եմ, չեք լսել Տեր հայ ջան։ Լավ, քանի որ սենց առիթ ասած ընկնում ենք ձեր համար մի հատ երգեմ, քանի տակա քաշ եմ։ Անկերս հերու է, ինձ նիշան հերու է։ Սերս, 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 իմ ախպերը, սերս, սերս։ Ալա ես եպ հանգնել ես համալ դիոտա։ Տեր հայ ջան, խնդրում եմ աղոթելի մեր փրկության համար։ Հատը սպասելի դու ստրիմ դրա վախտը ջան։ Բա երբ է հենց հիմա է դրա ժամանակը։ Ադե։ Ոնց, ես քան արա։
Դե հա, այստեղ որ վերևում են կապը լավ է բռնում, հա։ Հա, դե որ կապը լավ է բռնում, իրոպե էլի։ Սիրելի հետևորդներ, մի հատ խնդրում եմ, էլի արագ արձագանքեք, ձեր ծանոթների մեջ փրկարարներ կան, սրտիկներ, սիրում եմ ձեզ։ Ալա խրցես ոչ բան եղավ է, ես լիքը երազանք ունեի։ Ինչ երազանք, ալա։ Երազում էի համալիրում իմ մենա համեր կդնեի։ Մենա կատրած հանգից դնես, մեկը համերգի այսքան մատ դժվար էլ գա։ Ես դեց ասում որ ախ ջան։ Դա ծում կա ձերը, տալա։ Ախմեր չգիտեմ, էս այրոպորտում տվեցին ասին որ հասնես այդտեղ կգան կդիմավոր են խարեպ։ Մեկը հանգնելու են, ախմեր տեղ չեն հասնելու, բացի տնանք մեջ ինչա։ Իսկական է, ճիշտ է։ Օ բաց։ Ոնես ոչ որ նարկոտիկ է։ Ոնց օրը։ Հաստատ նարկոտիկ է։ Հլը դու տերը։ Ինքնա ը։ Ոյ։ Հաստատ նարկոտիկ է, տղեկ ջան։ Էս շատ վատ բան է։ Էս պետք չի ձեզ։ Էս պետք չի, էս պետք է գցել, ը։ Դե հաջոն այդ քի գցել, դա ցավը տալ։ Պետք չի, մեղքա վատ բան է։ Պետք չի։ Սիրելի իմ հետևորդներ, մեր ինքնաթիռը առայժմ չի ընկել։ Բայց ես ձեզ խնդրում եմ, սորիներ բազնում, անպայման նշեք, որտեղ կուզենայիք, որ մենք ընկնենք։ Ժողովուրդ պատկերացնում եք, այն մենք ենք մեր սարերը կինոյի նման ընկնենք անմարդաբնակ կղզի։ Թե այդ մենք ենք մեր սարերը, չէ։ Մի խոսքով, մի տխորն է հասկացողին նման։ Սիրում եմ ձեզ։ Որ ընկնենք անմարդաբնակ կղզի, ես կարամ պետ հավաքեմ։ Ես էլ կարող եմ խարույկը վառել։ Ես էլ խարույկի մոտ կնստեմ, ձեր համար կերկեմ։ Սերը դա սեր է, սերը դա մեկն է, մեկն է սերը, այո։ Ահ, ընտլում եմ նեն ծանան չընկնենք այդ անմարդաբնակ կղզի։ Հա, Գորիկ ջան, ի՞նչ նորություն կա, ու՞ր ենք ընկնելու։ Դու սրի մի բան ասա։ Իգորացեք, առացեք, դեպի հատված է։ Ուրեմն նախնական տվյալներով ընկնելու ենք միջերկրական ծով։ Ո՞ղ կանք դզեց, բացի կարմիր ծովից միջերկրական ծովում էլ կլնենք։ Դա հիվանդ է, սա ի՞նչ է խոսում։ Արգելի ուղևորն է, քանի որ մենք կարողացանք անխափան կապ հաստատել արբանյակների հետ մաթեմատիկական ճշգրիտ օրենքների շնորհիվ, դուք կարող եք օգտվել ձեր վերջին հնարավորությունից, դուք կարող եք վերջին զանգ անել։ Հա, վերջի զանգի հնարավորություն կա։ Այո։ Տվեք էլի։ Ալո։ Վիլեն, վերջի զանգը ինչքանով կերկես։ Ահ, դիցնոսա։ Ալո, ու դու հիմա չես, ասում ես վերջի զանգ, ո՞ս թե վերջին զանգ։ Հա, կներես, արդես։ Սխալի ջոգի ցավը։ Ո՞նց սալը պարա։ Ալո, բարի օր ախպերս։ Երկիշնա որ ձեր հարսանեկին պիտի երկեի։ Ախպերս դեպքը էլ ես չեմ կարող անել։ Դեք փողը որ պայմանավորվել ենք դու Թեսուս, ես ձեր համար մտա երկեմ։ Հաստուպես են կանգնացել, ես հայալ դիմացել, դիմացել, ախպեր, դուստետ հելախոսարա, ես զովյալ, ես եմ իմ դելքի զանգանում, մում է զանգում, մոլըտ, ինչ համար, մերըտ էր չես պուծիշ ես տան մեզի նվիրել, հա, բարտարով սուսո, հա, հա, դե իմա զանգեմ, ահաթարացված կլվեմ, Լսի դեկոնա Սորյանն եմ, այդպես։ Լսի, մա, հավա, հիմնականաց, հավա։ Տղա ջան, մի հատ ուրելի ես մանկուց երազանք ունեմ, միշտ գործը բերումով չի ստացվել, որ անեմ, քանի սենց պահա, զանգեմ երազանքը իրականացնեմ։ Զանգի, զանգի, տեղա ջան, զանգի։ Այ։ Ալո, շտապոկությունից է, կատուս վատացել եկեք հասեք։ Դեր հայտա ոչ ես անում, ախպերը։ Հաչում դժվստում եմ։ Ախպերը դիսին ախպերը կանգնում ա ծամանի։ Սյարրայկա, սյարրայկա։ Սիելի ուղևորներ։ Խոսախ չի։ Մենք չենք կգնելու։ Մեզ պրկելու է։ Ուրա, ուրա։ Ով ա պրկել։ Բանկի աշխատողները։ Այո։ Իմացանք որ դուք եք դիկտատիրում եք։ Իմացանք որ մերնելու եք գալիս եք բրկեք որ բարգերը զոհ։ Դա չէ։ Ավարտվեց Women's Club-ի հերթական հաղորդումը, ու մենք կրկին պետք է շնորհակալություն հայտնենք մեր գործընկերներին։
Շնորհակալություն ենք հայտնում Piazza Italia հանրաճանաչի իտալական բրենդին, շնորհակալություն ենք հայտնում Black Star Burger-ին, շնորհակալություն Meline գեղեցկության սրահին մեր աղջիկների վարսահարդարումը ապահովելու համար, շնորհակալություն Beauty Fabric գեղեցկության սրահին մեր աղջիկների դիմահարդարումը ապահովելու համար եւ շնորհակալություն Women's Club-ի ոճաբան եւ դիզայներ Արայիկ Գաբաջանին։ Իսկ մենք կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթ անց VTV YouTube-յան ալիքում։